Harry. Sí, Guille. Guilla más tarde, ¿no? ¡Ya va, Edo! Dejme ya de Բարո Մարտիրոսյան, ո՞նց է ձեր տրամադրությունը։ Բարեկառը լավ։ Էս ինչ օղի եք խմում։ Բնական։ Բնական։ Էս բզիկ տարիք։ Էրիկ։ Տարի։ Edo! Edo! Tage Karkas, gush! Arsen! Hey, Joe. Eric. Ինչպես Սա մեր փրկարարներն են, նայում են երեխաներին։ Այո։ Վտանգի դեպքում ինչ եք անելու։ Նայեք կանաց։ Այո, նայեք կանաց եք փրկելու։ Այո։ Հասկացել։ Կանաց կազմակերպություն։ Բայց իսկ դու Malum.
Limat Simon. Eli Terry. Sağ ol. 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 S